Շնորհակալություն, խնդրեմ հաջորդածը։ Tribune եմ, Հուսիմ Ջավեջյան, պարոն Պապիկյան, մենք ահազանգեր ենք ստանում, խնդրում ձեր բարձրաբանում սրա հետ կապված, մարտական հերթափոխի ժամանակ Սյունիքի Գրիգոր բարձրանալիս մեր սուվերեն տարածքի վրա, ինչի են ադրբեջանցի սահմանապահները ոտքից գլուխ ստուգում մեր զինծառայողներին։ Այնտեղ թույլ են տալիս երկու պայծառուփից եւ երկօրյա սննդից բացի հավելյալ ոչինչ չտանել։ Մեր անձնակազմը տողան է կանգնում, իրերը գնում են ներքևում, զենքերը հանում են, ոտքից գլուխ ստուգում են պայուսակները, ստուգում են մեքենաները, մեր էկրենագետերի զինծառայողները պատանդ են ադրբեջանցիների ձեռքում, որովհետեւ լինում է պետրովա ստուգող ու ազերի սպան ստուգում է մեր զինծառայողներին։ Ինչ է թույլ տալիս նման նվաստացում մեր զինծառայողների նկատմամբ։ Կարող է Պուտինի կոշիկները ռիզելուց բողոքող ձեր իշխանությունը հիմա անցել է Ալիևի կոշիկներին։ Հաջորդ հարցը ուղերձի հետ կապված։ Դուք այնտեղ նշեցիք Շաքարյանի հետ կապված։ Մի հարց ենք պատասխան թե երկու րոպեի պատասխան ժամանակից հետ կտակել ժամանակը։ Պապիկյան, ուղերձի հետ կապված կան Շաքարյանի աննշանակեց, բայց նա միակը չէ տներից, որ մասնակցել է ուղերձին, դեմքերով ֆիքսված են եւ մի շարք մարդիկ կան։ Բոլորը այդպես հանկարծ դարձան հավատացյալներ եւ պատարագի մասնակիցներ, դուք եք, որ Գահերաշ Ստեփանյանը նույնպես մասնակցել է բանայի կադրային քաղաքականության գլխավոր վարչության պետ գեներալ մայոր Գերա Ստեփանյանի մասին եւ ոչ միայն նա, Էլիկան եւ սկեսներով եւ համասկեսների։ Հաջորդը ռազմական ծախսերի հետ կապված Ադրբեջանի դժմտահոգություններ կան, դուք 18-ի հետ համեմատությունը տարածել բազմախոսքում, բայց նախորդ տարվա համեմատ բյուջեի եւ Ադրբեջանի ծախսերի ավելացումը այստեղ բան է առաջանում խաղաղության գնացող Ադրբեջանի դժվարությունները։ Իմ տեղեկություններով Ադրբեջանը նույնպես կրճատել է ծախսերը, բայց Ադրբեջանի ծախսերը իմ խնդիրը չեն, ես խոսամ մեր ծախսերի մասին։ Ես ինչպես նշեցի, վերջին 3 տարիների ընթացքում էապես փոխվել է զինված ուժերի հատկացվող դրամական միջոցների թիվը, նշեցի 18 թվականի նկատմամբ այն կազմում է 1.1 միլիարդ դոլար, այն պարագայում, երբ 18 թվականին դա կազմել է մոտարապես 640 միլիոնի կարգի, եթե դրանք համեմատության մեջ դնեք, տեսնեք ինչ էական փոփոխությունների մասին է։ Նշեցի, որ մենք չենք պատրաստվում մտնել մրցավազքի մեջ եւ մեր ողջ տնտեսությունը կամ էլ սպառազինության ձեռքբերմանը եւ ըստ էության տնտեսության քանդմանը, բայց միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ այն ձեռքբերումները, որը ոչ մի կերպ չեք ուզում տեսնել, ընդ որում հիշեցնեմ, որ սիրելի լրագրողների այն հատվածին, ովքեր պատրաստակամություն էին հայտնել գալ, ես անձամբ ուղեկցել եմ եւ ցուցադրել եմ վերջին տարիներին ձեռք բերված սպառազինության եւ ռազմական տեխնիկայի նորագույն նմուշները եւ իհարկե անկեղծ լինելու պարագայում կարող եք հաստատել, որ դրանք իրոք լուրջ ձեռքբերումներ են եւ չի կարելի սրա հետ հաշվի չնստել։ Ինչ վերաբերում է մասնակցությունների, ես նշեցի, այո, հերքում եմ, որ որևէ հրաման կամ հորդոր ինչ որ մեկին եղել է։ Հերքում եմ Եվս մի անգամ հերքում է։ Հաջորդիվ, ինչ վերաբերում է այն հարցին, որը ահազանգ չի, դրա մասին բազմիցս առիթ ունեցել է հնչեցնելու Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի, որում լրատվական չի թողել, բոլոր տեղերում գնացել դրա մասին հարցազրույց է տվել։ Ուրեմն խնդիրը վերաբերում է դեռևս 2021 թվականի մայիսին ստեղծված իրադրության մասին, ձեզ հայտնի Սև լճի մի դիրքի մասին է, որին հասանելություն ցավոք, այսինքն ընտրանքը հետևյալն է, կամ պիտի այդ դիրքը թողնենք, կամ պիտի անցնենք ադրբեջանական դիրքի կողքով։ Սա հստակ է, նոր չէ, ես չեմ դրա հեղինակը, որպես պաշտպանության նախարար, ես չեմ դրա միակ շահառու, բայց այն, որ այստեղ դիրքը թողնելու պարագայում դուք ինձ պիտի մեղադրեք հայրենիքի ինչ-որ հատված զիջելու մեջ, մյուս ընտրանքը մանավանդ մեր օրերում, երբ այսօր ունենք խաղաղություն, հաստացի եւ ըստ էության այն ինչ նկարագրում եք, դա տեղի չի ունենում։ Այն ինչ նկարագրում եք, դա տեղ։ Չէ, ձեր ասացի մեջ ինքնին հակասություն կա, 14 օրվա հերթապահություն գնացողը, ասում եք 2 օրվա սնունդ ա վերջ, բա ինչ ա ուտում։
12 օր ինչ ա ուտում։ Հատ հարցրել եք ձեզ։ Լավ, երկու պարեստատուփը չեն ուտում, պարեստատուփը կրակելու համար է։ 2 օրվա սնունդ նշում եք։ Ինչ ա ուտում 12 օր։ Նկատի ունեմ, այո, կա իրականություն, որը հետևյալն է։ Մեր զինվորները անցնում են ոչ, ասեմ այս պահին, մենք նման իրականություն չունենք, անցնում են ադրբեջանական դիրքի կողքով, այսպես կոչված բլոկ պոստով։ Հիմա հերքում եմ, ասում եմ չեն ստուգում, քանի անգամ, ասեմ հերքում եմ, հայիցս հերքում եմ, ոնց ասեմ։ Շնորհակալություն պարոն նախարար եւ նաեւ հավելեմ, որ մենք նաեւ արձագանքել էինք, նշելով, որ զինված ուժերի բոլոր ստորաբաժանումների հերթափոխելը իրականացվում է բնականon։ Շնորհակալություն հաջորդածը։ Չէ, այստեղ ուրիշ հարց կա։ Նաեւ դրա մասին խոսում են մարդիկ, ովքեր 2021 թվականին եւ դրանից հետո պատասխանատվություն են կրում, ինչ որ լվացվելու արարողություններ, չգիտես ինչեր, խոսքը այդ դիրքերի մասին է, այդ դիրքի մասին է կոնկրետ։ Դուք էլ ակտիվորեն լուսաբանում եք այդ մարդկանց։ Հաստատվեք, ասեք, այդ ո՞նց է այդ դիրքը հայտնվել այդ դիրքում։ Հարգելի նախկին պաշտոնյաներ։ Լուսինե ջան, բարևել են տալիս, գուցե զրուցում են, բնական պրոցես է։ Դուք հիմա կարող եք նկարագրեք մի իրավիճակ, երբ որ կարող է առաջանալ որոշակի լարվածություն, առաջացել է։ Այս փուլում ի ուրախություն մեզ եւ ի տխրություն շատերի նման խնդիրներ չեն առաջանում։ Բացարձակ չեն առաջանում։ Ես կարող եմ ասել, որ ամիսներ շարունակ որևէ խնդիրներ այդտեղ չեն առաջանում։ Եթե սրանով բավարարված եք, այսքանով ավարտենք։ Շնորհակալ եմ։